Պարոն նախագահ, ինչու իշխանությունները չեն վիրավորվում Արցախում խոնարհված, քանդված եկեղեցիների իրողությունից, բայց հանկարծ վիրավորվում են, որ այստեղ դրոշ է այրվում, ինչու չեն վիրավորվում։ Իրենց քաղաքականությունն ախր, դա նորություն չի, չէ՞։ Մեր 3 օր առաջ էր, չէ՞, ձեր հարցին, թե ինչ որ միջոցներ կձեռնարկեն, ինչ որ քայլեր կձեռնարկեն, կապված Ստեփանակերտում եկեղեցիների ոչնչացմանը, ես ասացի, որ չէ, ակնհայտ բաներ են, էլի։ Այսինքն իսպառ մոռացության է տալիս ամեն ինչ, թե ուզում է ճանաչման հարցը փակել, թե Արցախի հետ կապված ամեն ինչ մոռացության տալ։ Նույնիսկ մեր պատմամշակութային արժեքները։ Ոչ ոք չի կարող մոռացության տալ։ Ոչ ոք, բառին բուն իմաստով եմ ասում, որ իրանք ուզում են մոռանալ, պետք իրենց գործն է։ Բայց անհնար է, նորից եմ կրկնում, ոչ ոք չի կարող մոռացնել։ Պարոն նախագահ, ձեր հրաժարականի նախօրեին դուք կոչ էիք հղել, ասել, որ հայը հայի դեմ չպիտի դուրս գա եւ սուրբ օր է մեզ համար այդ օրը։ Այսօր էլ եք այդ տեսակետին։ Հա, իհարկե։ Այսօր այն օրը չէ, այսօր բոլորովին այլ օր է։ Միշտ ապրիլի 24-ն ինձ համար այլ օր է եղել, ոչ թե սովորական առօրեական օր։ Պարոն Սարգսյան, ի դեպ, ձեր երեկվա տեքստը շատ ուշագրավ էր։ Ո՞վ է խմբագրել ձեր տեքստը, որ ասում եք Նիկոլը ճիշտ էր, ես սխալվեցի։ Ո՞վ է խմբագրել, ո՞վ է մանիպուլացնում, ի՞նչ են ուզում դրանով ասել։ Եթե ես ուզենայի կոնկրետ նշել, կոնկրետ կնշեի։ 8 տարի անցել է եւ այդ դա ինչ կապ ունի։ 8 տարի անց դեռ այդ հարցերում խորհրդավորություն կա ձեր խոսքում, մնացած այդ իրադարձություններում, այդպես էլ չենք հասկանում, ինչպես եղավ, որ այդպես եղավ, այդ ինչ տեքստ էր, այդ ով է ինչ շահարկում։ Ոչ մեկը ոչինչ չի շահարկում։ Կարեն Կարապետյանին էր ուղղված ակնարկը։ Ոչ։ Ամեն դեպքում ձեր ոխերի ընկերները շարունակում են ձեզ թիկունքից հարվածել, ձեզ համար ինչ է սա։ Երեկ Ռոբերտ Քոչարյանը ասաց, որ իմ սխալներ իմ փոխարինողին ընտրելը, այսինքն ձեզ նկատի ուներ, որ սխալ էր իշխանությունը ձեզ փոխանցելը որպես նախագահ։ Եթե ձեզ համար նորություն էր, ինձ համար դա նորություն չէր։ Ես գրեթե 2 տասնամյակ է, որ այդ նույն բառերը ես լսել եմ տարբեր աղբյուրներից, երեկ էլ սկզբնաղբյուրից լսեցինք։ Ինձ համար դա նորություն չէ։ Ի վերջո, մինչև երբ է շարունակվելու ձեր երկուսի միջև այս հակադարձությունը, այս հակամարտությունը։ Դրանից չեք կարծում, որ իշխանությունն է շահում միայն։ Ես չեմ տեսնում գոնե մեր կողմից հակամարտություն, հակադրություն։ Մենք դրա կողմնակիցը չենք։ Բայց ձեր փեսան կողմնակից է, ձեր փեսայի կողմից ակտիվություն ենք նկատում։ Վերջին օրերին նորից Միքայել Մինասյան ակտիվացել է, ընդդեմ Քոչարյանի գրառումները կատարում նրա թիմը, նրա մտերիմները նույնպես։ Դուք ձերոնք պասիվ են իհարկե։ Դուք վստահաբար շփոթում եք հերթականությունը, պատճառն ու հետևանքը։ Եթե լավ ուսումնասիրեք եք, կտեսնեք, որ լավ, կներեք, կներեք։